Du. Երկու տար. Դու հասարակ մի դերանուն։ Եվ ընդամենն այդ քո երկու հատիկ տարով այս բովանդակ աշխարհին ես ինձ դերանում։ Դու երկու տար, ու ես գարնան հողի նման քո կենսատու ջերմությանն եմ ընտելանում։ Դու երկու տար, և ես ահա երջանկության համն եմ զգում իմ բերանում, անջատումին եմ բերանում ու թերանում եմ կատարել հրամանը տարապանքի։ Դու երկու տար, ու ես անգին ինձանից ինքս վերանում, փոշիացած հերոսների ու ծնվելի քանջարների դասակին եմ ընկերանում։ Դու երկու տար, ու երբ հանկարծ թողնում ես ինձ ու հեռանում, լքված տամպես ճեղք եմ տալիս, ձեպս թափում, անտերանում, և կսկիցը ցեցի նման բույն է դնում իմ սյունի մեջ, ձեղունի մեջ ու գերանում։ Դու երկու տար, դու հասարակ մի դերանուն։ Քո աչքերի, քո աչքերի, քո աչքերի պատճառով իմ աչքերը ամբողջ գիշեր, ամբողջ գիշեր չեն փակվում։ Քո մատների, քո մատների, քո մատների պատճառով իմ մատները լույս են ուզում խմորել։ Քո թևերի, բաց թևերի, մերկ թևերի պատճառով իմ աչքերին ջրվեժներ են երևում։ Քո ծիծաղի, քո ծիծաղի, քո ծիծաղի պատճառով իմ ծիծաղը պաշտոնաթող է դարձել։ Քո քայլվածքի, քո քայլվածքի, քո քայլվածքի պատճառով լսողությամբ սահմանապահ եմ դարձել։ Քեզ այս ձևով ունենալու, չունենալու պատճառով կորցրել եմ ունեցածս, հպարտությունս, հաղթողի։